2011 թվականից Լոռու մարզը Չինաստանի հետ փոխհամագործակցության կապեր է հաստատում։ Համագործակցությունը սկսվեց միջտարածաշրջանային ուղղությամբ, հերթն արդեն բիզնես ոլորտին է հասել։ Լոռու մարզ պետն այսօր ընդունեց Չինաստանի պատվիրակությունը։ Հայաստանում Չինաստանի ժողովրդավարական հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Թիան Էրլունի գլխավորությամբ չինական կողմը հետաքրքրված է հատկապես հանքարդյունաբերությամբ։ Այցելության առաքելությունները երկուսն են՝ նախ միջտարածաշրջանային համագործակցությունը հասցնել ավելի բարձր մակարդակի վրա, հետո նաև ճանաչել մարզը։ Մեզ համար շատ կարևոր է, եւ գիտեք, վերջերս Շանսի նահանգից մեր Շանսի նահանգի գործընկերներն էին աշխատանքային այցով այցելել, եւ մենք փորձում ենք այդ կապերը տարբեր ոլորտներում նաեւ իրականացնել։ Ինձ թվում է առաջիկայում նաեւ դեսպանի օգնությամբ մենք կարող ենք մեր համագործակցությունը զարգացնել։ Պատվիրակություն աշխատանքային այցով կլինի մարզի Թումանյանի տարածաշրջանում։ Ալավերդիում կծանոթանա ինչպես պատնամշակութային արժեքներին, այնպես էլ հանքարդյունաբերությանը, լինելով Վալեքս խմբի ընկերություններում։ Չինացիները պատրաստվում են Ալավերդի քաղաքի պղնձաձուլական գործարանում կատարել լուրջ ներդրումային ծրագիր։ Հիմա այդ բանակցությունների փուլում ենք, և մենք ամեն ինչ անելու ենք դեսպանի հետ միասին, որպեսզի բանակցությունները ընթանան ցանկալի և ամենաբարձր մակարդակով, և ինձ թվում է այդ բանակցությունները իրենց դրական արդյունքները կտան, և վերջապես մենք կունենանք խոշոր ներդրումային ծրագիր հանքարդյունաբերության ոլորտում։ Հանքարդյունաբերությունը միակ ոլորտը չէ, որը հետաքրքրում է չինացի գործընկերներին, IT-ն ևս նրանց տեսադաշտում էր։ Պատվիրակությունը եղավ նաև Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում, ծանոթացավ ստեղծված պայմաններին ու գործունեության հեռանկարներից խոսվեց։ Արտակարգ և լիազոր դեսպանը մարզպետի հետ ունեցած զրույցից ու մարզի տնտեսական հնարավորությունների մասին առավել մանրամասն ծանոթանալուց և տեխնոլոգիական կենտրոն այցելելուց հետո իր տպավորությունները հրաշալի համարեց։ Մարզն ունի ճիշտ պոտենցիալ և լավ մշակույթ, կամ բոլոր նախադրյալները ավելի մեծ ցուցանիշներ գրանցելու համար։ Ես կարծում եմ, որ մենք կարող ենք փոխշահավետ համագործակցել։ Համագործակցություն ստեղծելու համար ճանաչել է պետք մարզը, տարածաշրջանները։ Մենք արել ենք առաջին համատեղ քայլը, ուստի կարծում եմ, համագործակցությունը իսկապես կստացվի։ Տեխնոլոգիական ոլորտում չինացիների հետ համագործակցություն ինձ թվում է կստացվի, որովհետև նրանցից այդ ոլորտում շատ բան ունենք սովորելու, բայց նաև իրենք հասկանում են, որ Հայաստանի տնտեսության զարգացման կարևոր ճյուղերից մեկը դա նաև ՏՏ ոլորտն է։ Պատվիրակությունը ևս երկրորդ կճանաչի մարզը, արդեն Թումանյանի տարածաշրջանում։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։Բամբակ համայնքի հիմնական դպրոցում կազմակերպված ցերեկույթը հարգանքի տուրք էր հատուկ գնդի գուգարկ վաշտի հրամանատար Արարատ Թունյանին։ Պետարման ցերեկույթին ներկա էին Արարատ Թունյանի ընտանիքի անդամներն ու հարազատները, մարտական ընկերները, դպրոցի մանկավարժական կազմն ու աշակերտներ, այլ հյուրեր։ Ներկաները վստահ են, Արարատ Թունյանի անցած հարուստ ռազմական ուղին արժանի է բարձր գնահատականի, իսկ նրա հայրենասիրությունը վարակիչ է։ Հենց այդ դպրոցում է սովորել և դարձել տառականաչ, դաստիարակվել հայրենասիրությամբ, որի բառապացույցը նրա անցած մարտական ուղին է, նրա կատարած սխրանքները և շուրջը հավաքված մարտական գործընկերները։ Երբ 1988 թվականին սկսվեց հայոց համազգային շարժումը, առաջին իսկ օրվանից Արարատ Թունյանը անդամակրվեց այդ շարժմանը, և 1991 թվականին կազմավորվեց զուգակ վաշտը, իրեն հրամանատարությամբ անցավ ազատագրական պայքարի ողջ ճանապարհը։ Արարատ Թունյանի դերը մեծ է ոչ միայն հայրենիքի պաշտպանության ու բանակաշինության, այլև սերունդներին ռազմահայրենասիրական դասյարակություններ արկելու գործում։ Դպրոցի պատանի երկրապահները լավ գիտեն հայրենասեր համագյուղացու Արարատ Թունյանի կյանքն ու գործունեությունը, ուստի նրան նվիրված ցերեկույթին էլ առանձնակի պատասխանատվությամբ են պատրաստվել։ Եվ ով կգտնի, որտեղ կգտնի այսպիսի մեկ այս երկշորթ հայրենիք, թերևս աշխարհում ոչ մի հայրենիք, զորեղ ու կարող, մեծ ու վիթխարի, ոչ մի հայրենիք։ Հայրենիքի պաշտպանության գործում ունեցած անուրանալի ավանդի համար Արարատ Թունյանը Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության կողմից արժանացավ Անդրանիկ Կոզանյան մեդալի, իսկ Փամբակ համայնքի ղեկավարը հիմնական դպրոցի տնօրենն ու միջոցառման կազմակերպիչն արժանացան շնորհակալագրերի։ Ցերեկույթի ընթացքում ներկաները նաև ֆիլմ դիտեցին նվիրված Արցախյան ազատամարտին, որը հիշողություններ արթնացրեց հերոսամարտի մասնակիցների մոտ, ինչպես իրենք են ասում, գրեթե յուրաքանչյուր կադրում հարազատ դեմքեր են։
Ֆիլմի դիտմանը հաջորդեց օրվա գլխավոր արարողությունը դպրոցի ռազմագիտության դասասենյակն անվանակոչվեց Արարատ Թունյանի անունով։ Այստեղ է նաև վերջինիս նվիրված անկյունը կենսագրությունն ու պատվոգրերի մի մասը։ Անվանական դասասենյակում այլ վաստակաշատ զինվորականը նվերների ու ջերմ խոսքերի պակաս չզգաց։ Դե իսկ լուսավոր պահերն էլ համալրեցին հաճելի հիշողությունների շարքը։ Ասում են, պատերազմից հետո երկու հարստություն ունեն՝ մարտական ընկերներն ու նրանց հետ կապված հուշերը։ Բոլոր Վաշտի հրամանատարները իրար հետ ընկերություն էին անում ու հետաքրքիր նայն էր, որ ասենք այդ ժամանակը հատվածում, երբ որ ստեղծվեց հատուկ գունդը, ոչ միայն Վաշտի հրամանատարները մոտեցան, մտերմացան, դառան եղբայրներ, ամբողջ գնդի անձնակազմը, ու հիմի ամենահարուստ մարդիկ մենք ենք, հատուկ գնդի զինվորները ժամանակի, որ մենք բոլոր տեղերը ունենք օջախներ, տներ ունենք, մենք ուր էլ գնանք ունենք մեր արյունակից, ոչ արյունակից, բայց ունենք մեր հարազատացած եղբայրներ, բոլոր շրջաններում, ամբողջ Հայաստանով մեկ, դրանք գումարած նաև Արցախը, իսկ պատերազմով անցած տղաները, դրանք են ամենահավատարիմ մարդիկ են, եթե իրանք հացեր չունեն ուտելու, ուրիշները որ գնում են ասենք այս ճաշկերույթների բանի, մեր տղաներին բավարարում է հասարակացում հանդիրը, ու ամենակարևորը հիշողությունները։ Շիտակ ընկեր, լավ ամուսին, հոգատար հայր ու ամենակարևորը մեծ հայրենասեր։ Այսպիսին է Արարատ Թունյանը ճանաչողների բնորոշմամբ։ Իր մոտ ազնվությունը, հավատարմությունը, ընկերասիրությունը բարձր մակարդակի վրա, որովհետև եթե ինքը մեկին անվանում անկեր, իր կյանքը կտանգերոջ համար, ու ամենակարևոր հայրենասիրությունն է բերում այդ ամեն ինչին, ինքը հայրենասեր մարդա։ Պարտանում ենք մեր պապայով, մենքը պարտանում ենք, մենք իրան մենակ տեսել ենք առույգ, մենք տեսել ենք մարտական, մենք տեսել ենք խրոխտ, ես պարտանում եմ, որ իր ընկերները մինչ այսօր գյուղապետը գյուղը հիշում է իր մարտական ուղին։ Ես հպարտ եմ, որ իր աղջիկն եմ, և հպարտ եմ, որ նման պապա ունեմ։ Որպես ընտանիքի ամուսին, որպես հայր, ինքը կարելի ասել առաջին գծի մարդը եղել։ Ընդհանրապես պատերազմական տարիներին ինքը մոռացել է, որ ընտանիք ունի, բայց մենք ամեն ինչի հետ հարմարվել ենք ու իմացել ենք, որ դա իրեն պարտականությունն է, այդ անում է հանուն մեր հայրենիքի, հանուն մեր երեխաների, հանուն մեր ազատ հայրենիքի։ Ու ես որպես կին կարելի ասել, ես անկեղծ եմ ասում, կարող են հաստատել բոլոր իր ընկերները, ես իրանց հետ եղել եմ պատերազմական ընկեր, ու բոլոր հարցերում ինքը երբ որ ասել է, ես 10 օր չեմ գալու, ես չեմ հարցրել, բա ուր եք գնում, որովհետև գիտեցել եմ, որ որտեղ, որ ծանր վիճակա, ինքը պետք է գնա։ Ինքը շատ լավ ամուսինա, շատ լավ հայր, շատ լավ հորեղբայր, շատ լավ հարազատ և շատ լավ զինվոր հայրենիքի համար։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Փամբակ։ Այսօրվանից մեկնարկել է անալոգային հեռարձակման անջատման փուլային ծրագիրը Հայաստանի ամբողջ տարածքով։ Տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարի առաջին տեղակալի տեղեկացմամբ անալոգային հեռարձակումը արդեն անջատվել է Շիրակի, Գեղարքունիքի, Վայոցձորի և Սյունիքի մարզերում։ Անալոգային հեռարձակումը Հայաստանի ամբողջ տարածքում կդադարեցվի մինչև հոկտեմբերի 28-ը։ Լոռու մարզում անալոգային հեռարձակման անջատումը նախատեսում է սկսել հոկտեմբերի 22-ին և ավարտել մինչև 25-ը։
Վերգետնյա թվային հեռարձակումը 6 անգամ արդյունավետ է անալոգայինի համեմատ, այն հեռուստատեսային նոր տեխնոլոգիայի, որը եկել է փոխարինելու գործող անալոգայինին։ Թվային հեռարձակումը թույլ է տալիս հեռարձակել այնպիսի ձևաչափի տեսաձայնային նյութեր, որոնք լայնորեն կիրառվում են համակարգչային և համացանցային տեխնոլոգիաներում։ Ինչ վերաբերում է թվայնացմանը, ապա այն Լոռու մարզի ամբողջ տարածքով հասանելի է, բացի այդ Հայաստանի կառավարության կողմից սոցիալապես անապահով Արցախյան պատերազմի մասնակիցների ընտանիքներին տրամադրվեց ՏՎՊՏ 2 ստանդարտի սարք, որը հին մոդելի հեռուստացույցներին ապահովում է թվային հեռարձակումը։ Լոռու մարզի բնակավայրերում կհեռարձակվի 9 հեռուստալիք, այդ թվում Ֆորտունա Լոռու միակ մարզային հեռուստաընկերությունը։ Վաչա Մատինյան, Մոլորակ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, վերջին օրերին մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 911 օպերատոր Աննա Ավալյանի հետ։ Բարև ձեզ, կներկասնեք, քանի հեռախոսազանգ եք ստացել ճգնաժամային կառավարման կենտրոն, ինչ բնույթ հեռախոսազանգեր են եղել և որ դեպքերն են սպասարկվել։ Վերջի 2 օրերում գրանցվել է մոտ 400 զանգ, ընդհանուր դեպքեր չեն գրանցվել, Լոռու մարզում իրավիճակը բարեբախտաբար հանգիստ է։ Զանգերը հիմնականում տեղեկատվական բնույթի են գրում, մարդիկ հետաքրքրվում են ճանապարհների անցանելիության վերաբերյալ։ Կապված ճանապարհների հետ, Լոռու մարզում ճանապարհները ինչ վիճակում են գտնվում։ Լոռու մարզում, ինչպես նաև Հայաստանի Հանրապետությունում, բոլոր ճանապարհներն անցանելի են։ Նշեմ նաև, անցանելի է Լարսի անցակետը բոլոր տեսակի ավտոմեքենաների համար։ Կապված եղանակի հետ, վերջին օրերին տեղումներ են լինում ձյան տեսքով և առաջիկամ ինչպիսի եղանակ է սպասվում։ Ըստ հիդրոթերապևտաբանական կանից ստացված տեղեկատվության, հիմնականում ամսի 20-ից 22-ը սպասվում է տեղումներով եղանակ, ջերմաստիճան ընդհանուր առումով կբարձրանա 3-ից 4 աստիճան։ Շնորհակալություն, հիշեցնեմ իմ զրուցակիցներ Աննա Ավալյանը, 911 օրերի համար այսօր այսքանը։